Przetrzymywane analogoczne ciało na gumę. J na skór. J, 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 J. Panior, merhaba, nakitte Մենք արդեն գալու ենք հանդիսատեսի ձերտափարությունները եւ իհարկե բանաշրջան եք ցարի։ Շատ գեղեցիկ մենամար։ Մարտեր առանց կանոնների, իսկ այս բանը քշման արարողությունը շարունակում է։ Գրիգոր Աշուկ Բաբյան։ WFC մարտակով աշխարհի չեմպիոն եւ իհարկե բաղը տեսնեց է ինչ մենամար դես վաստում շարունակ եք ցարի։ Կապույտանքյուն Հասան Արաբնիա Պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ ներկայացնելով Իրանի ստավական հանրապետությունը։ Ուզում ենք ներկայացնել Կարմիր Անկյուն, ուշադրություն, Գրիգոր Գրիգոր Աշուկ Բաբյան, տարիքը 29, հասակը 175. Գրիգոր Աշուկ Բաբյանը ներկայացնում է Professional Art Fighting Federation-ն։ Բարի երեկո, հաճելի ժամանց եւ իհարկե հաստատ։
Pankewaderman Hamar Ringem Hrabiru.
Сейчас Каинг, Арки, Спорт и Магмед, Баграт, Барсахья.